Օրեր առաջ ոստիկանների անսպասելի ներխուժումն Առաքելյանների բնակարան ողբերգական ավարտ ունեցավ ընտանիքի համար։ Տղան իրավապահներին է մեղադրում մոր մահվան մեջ։ Սպորտմեններ էին 30 տարեկան, որ կռվում էին 73 տարեկան կնոջ դեմ, էլի։ Ու ասենք 3 հոգով հազիվ կարողացան վերջը գցեն գետին։ Ամեն ինչ սկսվեց ապրիլի 7-ի վաղ առավոտյան, երբ ոստիկանության տասնյակ աշխատակիցներ առանց նախազգուշացնելու ու հստակ բացատրությունների իր տուն են ներխուժել, պատմում է Երևանի բնակիչ Արման Առաքելյանը։ Հրմշտել են իրեն, եղբորը, հետո էլ 73-ամյա մորը, որը փորձում էր հասկանալ, թե ինչ է կատարվում եւ հանդարտացնել այդ պահին դեռևս անհասկանալի պատճառով տուն ներխուժած իրավապահներին։ Ոստիկաններն ըստ Արմանի հրել ու գետնին են գցել իր տարեց մորը, հետո էլ ձեռնաշղթաներ հագցրել եղբորը Թովմասին ու փորձել բերման ենթարկել։ Հետո են միայն հայտնել, թե տանն ապօրինի զենք զինամթերք են փնտրում։ Ձերբակալության սանկցիա չեն ունեցել, իրանք ունեցել են ընդհանրապես խուզարկության որոշում, որ իրանք իրավունք չունեին տուն մտնեին առանց նախորոք մեզ տեղեկացնելու, թե ով են կոնկրետ այդ ֆորմով, որ մեկին բերել էին այտենց, որ պակազայտելնի էլի, որ մի հոգի ֆորմով մարդ կա մեջները, հա, էդի ասենք պետք է ներկայանար, էդի ու ասենք այդ որոշման հետ մեզ ծանոթացներ, նոր ասենք մենք ակուրատնի հրավիրեինք ներս, ասեինք ինչա ձեր ուզածը, վերջը, եթե չանեինք այդքանը նոր հա ինչ ուզում էին անեինք։ Ապօրինի զենք զինամթերք իրավապահները չեն հայտնաբերել։ Միայն մի փամփուշտ է եղել տանը, որ 44-օրյա պատերազմից հետո եղբայրը որպես հուշ էր պահել իր մոտ։ Եղբորը սակայն ոստիկանները ձերբակալել են։ Կատարվածից հետո եղբայրների մոր ինքնազգացողությունը վատացել է, բայց տիկին Նինան հրաժարվել է գնալ հիվանդանոց, քանի դեռ որդին ոստիկանությունում է։ 3 օր հետո է միայն հոսպիտալացվել, որտեղ էլ պարզվել է, որ նրա մոտ առողջական լուրջ խնդիրներ են ի հայտ եկել։ Արմենիա բժշկական կենտրոնում կատի արեցին, ասեց, որ սենց է վիճակը, ասեց, այնտեղ աղիքների նեկրոզ է գնացել, ասեց, հիմա եթե չենք վիրահատում, ասեց, էսի, ասեց, անխուսափելի, ասեց, մահա, ասեց, իսկ եթե վիրահատում ենք, ասեց, ասենք մի 2-3% շանս կա ապրելու, դե ասեցի 0.1% շանս ունի, պետք է ուրեմն այդ վիրահատությունը արվի, ասեցի։ Իր խոսքով համաձայնությունը տվել եմ, որ բան անեն, վիրահատություն անեն, նույն ինքն էլ այդ վաղ ինքը գիտակցության մեջ էր, ինքն էլ ստորագրություն տվել, որ համաձայնվել է վիրահատության, էլի։ Վիրահատել են, երկրորդ օրը մահացել է։ Արմանը պնդում է, մայրը չուներ առողջական այլ խնդիրներ, որոնք կարող էին հանկարծակի նրա մահվան պատճառը դառնալ։ Վստահեցնում է, նրա վիճակը վատացել է հենց ոստիկանների ներխուժման օրը։ Արմանը հանցագործության մասին հաղորդում է ներկայացրել, պնդելով, որ ոստիկանների բռնի գործողությունների հետևանքով է անհաղթահարելի առողջական խնդիր առաջացել տարեց մոր մոտ, ինչից էլ նա օրեր անց մահացել է։ Քննչական կոմիտեն քրեական վարույթ է հարուցել, բայց մեղավորության ծլակները կարծես թե ոստիկանների վրայից բժիշկների կողմն է ուղղել։ Բուժաշխատողի կողմից մասնագիտական պարտականությունները ոչ պատշաճ կատարելու հատկանիշներով է հարուցել գործը։ Մահացած կնոջ որդին սակայն որևէ դժգոհություն չունի բժիշկներից։ Հանցագործության հաղորդման մեջ բառ անգամ, տար անգամ չեմ ասել, որտեղ ես 100% անոց վստահ եմ, որ բժիշկի մեղքը չի առաջինը, երկրորդը, այդտեղ հարցը ոչ թե հարցը այնա, որ ինքը խի պիտի հասներ բժիշկին, որ բժիշկը սխալ աներ, ինքն էլ մահանար։ Արման Առաքելյանը վստահ է, իրավապահները փորձում են ձգձգել բռնության հոդվածով վարույթի նախաձեռնումն ու կոծկել գործը, որ ոստիկանները պատասխանատվության չենթարկվեն իր մորը մահվան հասցնելու համար։ Քրեական վարույթ են նախաձեռնել հանցագործության հաղորդման բովանդակության հետ բացարձակապես կապ չունեցող ինչ-որ երևույթով։ Ու ես ասում եմ ինչի համար, որ դատաբժշկական փորձաքննության գնա լիքը բաց թողնված հարցերի համար, որ չգա այդ հարցերի պատասխանները դատաբժշկի։ Ոստիկանությունից ու քննչական կոմիտեից նախորդին հերքել էին հրապարակ օրաթերթի հրապարակումը կատարվածի մասին ու պնդել, թե 73-ամյա Նինա Խաչատրյանը ոստիկանների գործողությունների հետևանքով չի մահացել։ Արմանը սակայն աբսուրդ է համարում իրավապահների արձագանքը, ռետորական հարց է տալիս։ Այդ ինչպես են իր մոր մահը բժշկական սխալի հետ կապել ու այդ հոդվածով գործը հարուցել առանց դիահերձման ու դատաբժշկական փորձաքննության արդյունքների։ Մահացած կնոջ որդիները պատրաստվում են անել ամեն ինչ, որպեսզի դեպքի իրական հանգամանքները չկոծկվեն եւ մեղավորները կրեն իրենց պատիժը։